Բարև ձեզ, շարունակում է ուրախնդիր մնալ կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարը, հյուրընկալել են բժշկագիտության դոկտոր, պրոֆեսոր Հայաստանի նախկին գլխավոր դատական բժիշկ Գարիկ Աղաբեկյանին։ Բարև ձեզ, պարոն Աղաբեկյան, այսօրվանից այսօր առավոտ թվերը դարձյալ բավական խոսուն են, 121 նոր դեպք, 4 մահ, ընդհանուր առմամբ 2507 դեպք ունենք հաստատված։ Կարելի է պնդել, որ մենք հիվանդացության երկրորդ փուլն ենք սկսում եւ սա շատ ավելի ծանր է լինելու։ Որպեսզի հարցին հստակ կարողանամ պատասխանել, պետք է ամբողջ նկարագիրը պատկերացնեմ ես, ինչը որ այսօր մի քիչ լղոզված է մատուցվում եւ չես կարող հասկանալ, թե ինչից սկսեցինք, ինչ արեցինք եւ ուր հասանք։ Բայց ամեն դեպքում կարող ես նաև ասել, որ երկրորդ փուլն է սկսում կամ երկրորդ տալիքն է բարձրանում, հնարավոր է վաղներ երրորդ տալիքը սկսվի։ Ես ուղղակի մի բան չեմ կարող հասկանամ, թվաքանակը գնալով շատանում է հիվանդների։ Այսինքն այս 2 ամիս կարանտինը ինչի համար մցրեցին բա։ Իմաստը ո՞րն էր։ Եթե գնալով քանակը պետքա չնվազի, քանակը պետքա ավելանա, էլ արդյունքը ինչ արդյունք ստացանք։ Լավ չենք պահել այդ կարանտինը ուրեմն։ Դե գիտեք, կարող ենք ասել լավ չենք պահել, կարող ենք ասել երևի թվերը ճիշտ չեն ներկայացվում։ Դուք այդպիսի կասկածում եք, որ թվերը ճիշտ չեն ներկայացվում։ Գիտեք, եթե մի բանի պատասխան հստակ չգիտես, կասկածել կարող ես։ Հնարավոր է, ոնց են ասում, ուրիշ երկրները չեն ցույց տալիս, կարող է մեր երկրում էլ չեն ցույց տալիս։ Այսինքն իրականում ավելին են հիվանդները։ Չեմ կարող բացառել, հնարավոր է։ Բայց հարցեր շատ կա, որոնց պատասխանները ցավոք սրտի չկան։ Լավ, հիմա ինչ ենք անում մենք։ Մի կողմից այսօրվանից տնտեսության հիմնական ճյուղերը բացվում են։ Մարդիկ այսօր դուրս են եկել Երևանի փողոցներ։ Մյուս կողմից մենք հասկանում ենք, որ օրական 100-ի մոտ, 100-ից ավել, 120-130 դեպք հայտնաբերելը բոլորիս սպառնում է։ Մենք մեր ակտիվությունը չենք կարողանում սահմանափակել, շատ լավ հասկանալով, որ մենք բոլորս ենթակա ենք հիվանդանալու, մյուս կողմից մենք պաշտպանիչ միջոցներ էլ չենք օգտագործում։ Բոլորս հո չենք վարակվելու։ Դե գիտեք, քանակը այո, գնալով եւ սես կարանտինի մեջ պահելն էլ ճիշտ չի, որտեվ տնտեսությունը վայրեջք է ապրում։ Ժողովուրդը տանը նստած ապրելու փող չունի, որ ապրի։ Բայց մյուս կողմից էլ հարց, եթե այդ տնտեսական արգելքները, կարանտինը թողենք բաց սովորական կյանքի վերադառնանք։ Բնակչության հիվանդությունը միգուցե ավելի բարձրանա։ Դա պետք է ճիշտ հաշվարկեն։ Հիմա ի՞նչն է մեր առաջնահերթությունը։ Մարդկանց առողջությունն է, հանրային առողջությունն է, թե տնտեսությունը չփլուզելն է։ Որը պետք է լինի գերակա։ Առողջությունը բնական։ Առողջությունը։ Բնական առողջությունը, ինչ խոսք։ Բնական առողջություն։ Հիմա մենք տեսնում ենք, որ թվերը էքսպոնենտով աճում են, բայց մենք բացում ենք կյանքը։ Այս շատ հետաքրքիր հարց եք տալիս, որ ես էլ շատ կուզենա այդ հարցին կառավարությունը պատասխաներ։ Գիտեք, մենք նախ էս ամբողջ մեր այս գործընթացը մենք ուշացրեցինք, շատ ուշացրեցինք։ Դրա համար սենց արդյունք ստացանք։ Հետո շատ ժամանակ որ բնակչությունը կամ որոշ լրատվական ալիքներ բողոքում են, բա վարչապետն ասեց ես ում շուննա, չգիտեմ, անլուրջ վերաբերվեց կամ ինչ, բայց դրան պատասխան կա, վարչապետը բժիշկ չի։ Ինքը իրոք կարող ոչ էլ իմանա կորոնավիրուսը ինչ է Իրանից ներկայացնում եւ սովորական ժողովրդական լեզվով այսպես ասած էքսցենտրիկ հայտարարություն արեց։ Բայց դրա պատասխանատուն առողջապահության նախարարն է։ Դե նախարարն էլ ասեց վտանգավոր վիրուս չի։ Որ ասեց ես էլ գնացել եմ բան Կորեա, հիմա ձեզ էլ կվարակեմ։
Այսինքն տեսավ իրան թված երևի ղեկավարը հումոր է անում եւ ինքն էլ ուզեցավ հումորը շարունակել, էլի։ Բայց արյուտես այս հիվանդությունը հումորի ժանրից չի։ Սա բավականին լուրջ հիվանդություն է եւ ժողովուրդը բավականին տուժեց։ Եվ այն գործընթացը, որ պետք է ավելի շուտ անեին, իրանք ավելի ուշացրեցին։ Հետո որ ասում են վարչապետը գնաց քարոզարշավների, չգիտեմ ինչա, եւ վարչապետի դիմաց այդ ծրագիրն էր ինքը դրել, ինքը իր ծրագիրն էր իրականացնում։ Իրեն չէին ասել, որ այս վիրուսը շատ մի րոպե, այդ ճիշտ ասեցիք, բայց առողջապահության նախարար ունենք։ Նախարարը չէր կարող մտնել իր ղեկավարի մոտ, ասել՝ «Պարոն ղեկավար, պարոն վարչապետ, այդ քո քարոզարշավը դադարեցու մի արա, սա վտանգավոր է, պետք չի անել»։ Բա երկրի մեկ բժիշկը նախարարն է, եթե նախարարը չի կարող խորհուրդ տա, չի տիրապետում խնդիրներին։ Իհարկե այսօր արդեն բավականի բան արված է եւ այդ որ հիվանդներին կամ կասկածյալներին որ իզոլացնում են, ես ինչքան որ տեղեկացված եմ, բավականի այդ հարցերը ճիշտ ձևի կատարվում են, նորմալ հյուրանոցերում տեղավորում են, նորմալ կիրակրում են, բայց մեր ռեսուրսները անսպառ չեն։ Այո, եւ ռեսուրսները անսպառ չեն եւ դրա հետ մեկտեղ էլ տնտեսությունն էլ գնալով զրոյացվում է եւ երկիրը պարտքերի մեջ է անգնում եւ սովորական հասարակության քաղաքացու մոտ արդեն սոցիալական, ֆինանսական խնդիրներ է առաջանում։ Ամենամտահոգիչ դինամիկան, որ ես այս առավոտ հաշվում եի։ Լավ, եթե ենթադրենք օրական 120-130 դեպք է հաստատվում, եթե լիներ օրինակ 80-90 դուրս գրում, էլ ինչ որտեղ կարելի էր հասկանալ, բայց օրական դուրս գրումները 20-ի մոտ են։ Այսինքն ակտիվ հիվանդների վարակագիրների թիվը գնալով աճում է եւ մենք ոչ այդքան մահճակալ ունենք, ոչ այդքան բուժաշխատող ունենք։ 300-ից ավել բուժաշխատող էլ գիտեք, որ վարակագիր է եւ իրենք էլ են բուժում։ Այո, այդ մեծ խնդիր է, որտեվ հիվանդություն, տեսնում եք, հիվանդություն այսօր նու միջին վերցնենք օրական 100 հոգի։ Ոնց եղավ այսօր օրական 100 հոգի ենել այս կարանտինի պայմաններում։ 2 ամիս առաջ կամ 1 ամիս առաջ լավ 100 հոգի չկար։ Օրը 4-5 հոգի էր, 10 հոգի էր, 10, 15, նու 30 հոգի, այդ հիմա երապատկվեց, ինչի հաշվում։ Հիմա բոլորին տեստավորում եք, որ իմանում եք, որ վարակագիրը Այն ժամանակ չեք տեսա, դրա համար է տենց։ Այն դեպքում երբ այն ժամանակ կարանտինում ենք, հիմա դուրս են գալիս ավելի շատ։ Ես էլ եմ ասում, այսինքն ինչ որ միտեղ մի բաց կա, որ ոնց եղավ 15 օր առաջ 30 հոգի էր։ Հիմա 80-90 100 հոգի է, 3 անգամ ավել։ Պատճառը ո՞րն է։ Էն էլ կարանտինն է։ Այսինքն ժողովուրդը չի հետևում կարանտինի կանոնը, ես կասեի ոչ։ Ես ինքս քաղաքի կենտրոնում եմ ապրում եւ մեր այդ այգին պրոսպեկտի հիմնականում դատարկ էր։ Ճիշտ է, այս վերջի մի շաբաթը արդեն բնակիչները ման են գալի, երեխաները հեծանիվ են քշում խաղում են, բայց հիմնականում այգին դատարկ է, ասենք առաջվային առողջ կյանքի ժամանակ լիքը չի։ Այսինքն ինչ որ չափ կարանտինը պահում է ժողովուրդը, բայց երապատիկ որ հիվանդների ցուցանիշը ավելանա, դա արդեն ինչ որ հարցեր է, որ կառավարության պատասխանատուն պետք է մտածի դրա մասին։ Մեր հարևան Վրաստանը շատ արդյունավետ է պայքարում, եթե հետևում եք։ Առ այս պահ այնտեղ 600 վարակագիր կա ընդամենը եւ 9 մահացած։ Այսինքն միգուցե ամեն դեպքում առողջապահական համակարգի կազմակերպվածությունից է գալիս, երբ ի սկզբանե վարակը կամ այդ սպառնալիքը նախանշվում է եւ սկսում են կանխարգելիչ գործողություններ անել։ Միանշանակ, ուրեմն նայեք, ես եթե հետևել եք լրատվամիջոցներին էլի հարցազրույց եմ տվել եւ հոդվածներ են տպագրել, հարց համեմատենք, հա, մեզ եւ Վրաստանը եւ ասենք Ադրբեջանը։ Մենք իրանց համեմատ, ասենք, այդպես բաց ճանապարհներ չունենք։ Այդքան տուրիստ չի գալիս, ինչպես Վրաստան։ Այդքան տուրիստ ինչպես Վրաստանում է եւ Ադրբեջանում չի գալիս, բայց այդքան բնակիչ մենք չունենք, ինչքան Ադրբեջանում է եւ Վրաստանում է, բայց արիուտես Վրաստանը այսօր ամենակիչ հիվանդ ունեցողներն է, եւ ուրեմն իրանց մոտ այդ ուրեմն կազմակերպումից է։ Խնդիրները ճիշտ է կազմակերպում այդ ամբողջը, բայց հիմա
ինչ իմ կարծիքով, հա, ինչ պետք է արվեր ամենասկզբից, երբ որ առաջին ծիլը արդեն Չինաստանում արձանագրվեց, ես կարծում եմ, որ առողջապահության նախարարը, որպես նախարար, պետք է մենք ամբիոններ ունենք բժշկական համալսարանում, առաջ ազգային ինստիտուտում էլ ունենք, հիմա չեմ հիշում կա թե չկա, բայց բժշկական համալսարանում ամբիոններ ունենք, վիրուսոլոգիա, էպիդեմիոլոգիա, ինֆեկցիոն ամբիոն, տվյալ ամբիոնների ռեկտորին կարող էր դիմել բժշկական համալսարանի։ Բժշկական համալսարանի ռեկտորն ու առողջապահության նախարար իրար դատի են տալիս։ Ինչի մասին է խոսքը, այդքան անառողջ են կրկերը։ Դա շատ վատ է, էլի, որ իրար դատի են տալի, բայց այսօր երբ որ հասարակության առողջության հարցն է գալիս, դու պետքա քո եսը դնես մի կողմի վրա եւ մոռանաս քո հարաբերությունները թշնամականը թե ինչ ձևի է, չգիտեմ, բայց պետքա մոռանաս եւ աշխատես այն ինչի համար քեզ նշանակել են այդ պաշտոնին։ Եվ տվյալ ամբիոնների պրոֆեսորական կազմից, հա, մասնագետների հետ պարտադիր մի հատ կլոր սեղանի շուրջ, ինչու՞ չէ, նաեւ նախկին, ասենք, մի 2-3 լավ նախարարների առողջապահություն, իրանց էլ պետք է հրավիրեր եւ իրար հետ կլոր սեղանի շուրջ մի հատ այս խնդիրը քննարկեն եւ հասկանային ինչ պետքա արվի։ Չէ՞ որ մենք էլ ենք նման բաներ ունեցել էպիդեմիաներ։ Էլի մահեր են եղել, էպիդեմիաս նորմալ անցկացել ենք նորմալ։ Դե հիմա գլխավոր մասնագետներ էլ չկան մեր նախարարությունում, ինչը որ ժամանակին կար, հիմա խորհրդատուներ են։ Այսօր գլխավոր մասնագետ չկա, այո, խորհրդատուներ կան, բայց ցավոք սրտի ես խորհրդական պաթոլոգիայի գծով Փարանձեմ մի աղջիկ կար, բավականին գրագետ մասնագետ, եւ ինքն էլ կարծեմ ես YouTube-ով երևի լսեցի իր հարցազրույցը, որ ասեց ես հրաժարվելու եմ այդ գործից, որովհետև ինձ բացարձակ բանի տեղ չի դնում նախարարը, այդ այն ժամանակ էր, երբ որ փոխնախարարը ազգային ժողովում դիահերձումների հետ կապված օրենք էր ներկայացնում, եւ դրա մյուս օրը ես տեսա, որ Փարանձեմը վիրավորված բավականի ասեց, որ ինձ բանի տեղ չեն դնում եւ ես հրաժարվում եմ։ Լավ, մենք ի վերջո ունենք օբյեկտիվ իրականություն։ Մենք կարող ենք խոսել այն մասին, որ առաջին փուլում միջոցառումները ճիշտ չեն արվել, որ հանրությանը չեն նախապատրաստել այս վարակին, որ կարանտինը արդյունավետ չի եղել, բայց այսօր արդեն փաստն այն է, որ կյանքը բացվում է, իսկ հիվանդացությունը էքսպոնենտով աճում է։ Ես առավոտյան ուսումնասիրում էի միջազգային փորձը վերջին 2-3 օրերին։ Օրինակ Մոսկվայում այսօրվանից բոլորը պարտադիր պետք է դիմակով դուրս գան։ Անկախ նրանից ուր են գնում, ինչքան ժամանակով կլինեն դրսում։ Չեխիան եւս կյանքը բացում է, բայց դարձյալ բոլորը պետք է դիմակով դուրս գան փողոց, կապ չունի, բաց տարածք թե փակ։ Մեզ մոտ չկա դա։ Մեզ մոտ նախորդին վարչապետն ասաց, որ դիմակների լայնածավալ արտադրություն ենք սկսում, բայց դուք այսօր հաստատ փողոցում դիմակով մարդ չեք տեսնի, ձեռնոցով մարդ չեք տեսնի։ Կարևորը դիմակովն է, ձեռնոցը դեռ լավ մի կողմ։ Բայց մարդիկ մտնում են խանութներ, մտնում են փակ տարածքներ առանց դիմակի։ Եվ նրանց չեն բացատրում, որ այս փուլում առավել քան երբևէ շատ կարևոր է դիմակով դուրս գալը։ Թեմա գիտեք, ինչ օրենք մստեն մենք էլ դիմակներով ման գանք։ Ես չգիտեմ, ինչ որ մի բան պետք է արվի, որ մենք ամեն առավոտ 120-130 դեպք չունենանք։ Մենք ավելին ենք ունենալու, որովհետև կյանքը եռում է Երևանում։ Չեմ կարծում, որ բոլորը դիմակով ման գան, այդ 120-130 հոգին կպակասի հիվանդներին։ Բայց ինչ անենք, պարոն Աղաբեկյան, որովհետև տվյալ հիվանդությունը դեռ ուսումնասիրված էլ չի եւ տարածումը հիվանդության ուղղակի օդակաթիլային ճանապարհով է, դրա համար մարդիկ ասում դիմակ հագեք, բայց աշխատանքներ կան գիտական, որ ասում են, ասենք մաշկից մաշկ կարող է վարակվես, ձեռքով բարևելուց կարող ես վարակվել, ինչպես մի ռուս գիտնական ասեց, часть заболеет, часть не заболеет, часть выздоровеет, а часть умрет. Мы должны смириться с этим. Հիմա այսօր այն իրավիճակն է, որ կառավարությունը այսօր արդեն ինչ որ մի բան արել է,
Սակայն, ինչպես եւ նախարարն ասեց, իրավիճակը անկառավարելի է։ Հետո էլ վարչապետն ասաց իրավիճակը վերահսկելի է։ Դրա համար էլ դե հիմա գիտեք նաեւ դրան կուզենայի անդրադառնալ ցավալին է որ տվյալ խնդրի մասին խոսում են նաեւ ոչ մասնագետներ ոչ միայն վարչապետն է խոսում էլ ասում ու վարչապետը ասենք իրան ներկայացնում են երևի որ ինքը արձանագրում է կամ խոսում է բայց խոսում են տարբեր նախարարներ որ ընդհանրապես իրանց պրոֆիլը չի բայց իրանք խորհուրդ են տալիս ասենք ամեն մեկը գտնում է որ ինքը լավ հասկանում է տվյալ խնդրից ու սկսում է իրանից դուրս խորհուրդներ տա մամուլն էլ տարածումը մամուլից էլ հələ մի հատ էլ Facebook-չիներն են սկսում իրանց խորհուրդները տալ եւ ժողովուրդը ընկնում է ցայտնոտի մեջ չի կարելի տենց անել պետք է ամեն մարդ զբաղվի իր գործով եւ մամուլն էլ պետք է վերահսկի այս ամեն ինչը չի կարելի ամեն մեկին ով բանից չի հասկանում կանչել եւ իրանից հարցազրույց վերցնել հոդվածներ տպել եւ ժողովրդին դրանով ավելի շատ է գրգռում Հիմա խնդրում եմ իբրև նեղ մասնագետ ասեք մարդիկ մահանում են կորոնավիրուսից թե մահանում են ուղեկցող հիվանդություններից Ուրեմն Ես մի հոդված հրատարակեցի այդ առողջապահության փոխնախարարը երբ որ ազգային ժողով ներկայացնում էր այդ խնդիրը բավականին ջղայնաց է իհարկե նման կարծիք կառավարության, հա, փոխնախարարը առողջապահության ինքը նման անպատրաստ լինելով նման հարց իրավունք չուներ գար ազգային ժողովում ներկայացներ Դա իհարկե առողջապահության նախարարը պետք է նաև վերահսկեր այդ խնդիրը։ Ուրեմն սա ես բերել եմ մահվան թուղթը, հա? Մահվան մասին բժշկական վկայականի կտրոն, ժողովրդի լեզվով ասած մահվան թուղթ։ Հիմա, երբ որ դիահերձումը կատարվում է, հետևի մասը արդեն նշում ես թե տվյալ անձը ինչից է մահացել։ Առաջինը մահվան պատճառը անմիջականորեն մահվան բերող հիվանդություն կամ ախտաբանական վիճակ։ Այսինքն անմիջականորեն ինչից մահացավ։ Կորոնավիրուսից մարդ չի մահանում։ Այդ ոնց որ ասես մեկ ուրիշ վիրուսը գրիպից մահացավ։ Բա ինչից են մահանում։ Հիմա լսեք, երկրորդը անմիջական մահվան պատճառը, որ ինչից մահանում է, սիրտ-թոքային անբավարարություն կարող ես գրել, թոքերի այտուց կարող ես գրել, սրտամկանի ինֆարկտ կարող ես գրել, բայց վիրուսը չես կարող գրես։ Հիմա երկրորդ կետը ախտաբանական վիճակներ որոնք բերել են վերը նշված պատճառի առաջացմանը։ Այսինքն, այստեղ միգուցե որ ուզենաս շատ կարաս գրես վիրուսը, կորոնավիրուս։ Մարդը օրինակի համար ունեցել է սիրտ-թոքային սրտային անբավարարություն, ասենք, սրտային հիվանդ է եղել, շաքարով հիվանդ է, երիկամային անբավարարություն է ունեցել, կորոնավիրուսով է վարակվել, որը բերել է տվյալ վիճակի զարգացմանը, այսինքն սիրտ-թոքային անբավարարության զարգացմանը, որի հետևանքով սրտամկանի ինֆարկտ է զարգացել եւ մարդը մահացել է։ Հիմա ամեն առավոտ երբ հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնը մեզ ասում է մահացավ, ասենք այս առավոտ մենք իմացանք, որ 4 հոգի մահացել է կորոնավիրուսից, նրանք իրականում չեն մահացել կորոնավիրուսից։ Պատճառը եղել են ուղեկցող քրոնիկ հիվանդությունները։ Այո։ Հիմա նայեք, դրա համար ես պնդում եի, որ դիահերձումը պարտադիր պետք է, պարտադիր է պետք, նախ Պարոն Աղաբեկյան, ներողություն։ Այսինքն կորոնավիրուսը լիներ թե չլիներ, նրանք իրենց այդ հիվանդությունից մահանալու են։ Երբ որ ես գլխավոր մասնագետն եմ, ես ստատիստիկա եմ նաև ինձ մոտ նշում, եւ մենակ Երևան քաղաքում օրեկան գրանցվում էր 25, միջինը 25
22-ից 30, 20-ից 30 այդպես։ Միջին ասենք 25 մահ օրական։ Մահերի 70%-ը, 65-70%-ը սիրտ-թոքային, սիրտ-անոթային անբարություններն են։ Այսօր ես չեմ կարող վստահ ասել, բայց ես կարծում եմ, որ նույն իրավիճակն է։ Ուղղակի կորոնավիրուսն էլ կա, ինքը ավելի զարգացնում է։ Մահանում են ավելի տարեցները, մահանում են քրոնիկ հիվանդություն ունեցողները։ Մինչև այսօր ես հələ չեմ լսել եւ մեր մամուլից, եւ արտասահմանյան մամուլից, որ առողջ մարդը կորոնավիրուսից մահացավ, այսինքն լրացուցիչ հիվանդություն ինքը չուներ, մենակ կորոնավիրուսն էր, վերջ։ Չի եղել այդպես բան։ Հենց որ ժողովրդի մեջ այդ վախ առաջացնելը, որ կորոնավիրուսի ոչ, եթե դու լրացուցիչ ինչ-որ հիվանդություններ չունես, դու առողջ ես, հա, կորոնավիրուսով վարակվեցիր, եթե քո իմունիտետը բարձր է, եւ լրացուցիչ ոչ մի հիվանդություններ չունես, հնարավոր է բուժվես, բայց մարդիկ ո՞նց են բուժվում։ Կարելի է ենթադրել, որ կլինեն մահեր կորոնավիրուսից կամ ուղեկցող հիվանդություններից, որոնք չեն արձանագրվի իբրև կորոնավիրուսային հիվանդության պատճառած մահ։ Այդ հիվանդը թեստավորված չի լինի եւ հնարավոր է անգամ դիահերձման ժամանակ նա պատանատոմին վարակի։ Ինչու ոչ։ Պատանատը չեմ կարծում, որ վարակի, որտեվ ինչպես հայտնի է եւ ինչպես նշվում է, կորոնավիրուսը տարածվում է օդակաթիլային ճանապարհով, հիմա դիահակը ոչի շնչում։ Բայց օրենք փոխեցին, չէ՞, օրենք փոխեցին հենց այդ նկատառումով։ Այդ դեպքում ես ուզում եմ առողջապահության փոխնախարարին հարց տալ։ Տիկին փոխնախարար, այդ դիահերձումները, որ արգելեցիք ձեր նշած օրենքով եւ ազգային ժողովն էլ հաստատեց, իհարկե որոշ հարցեր падգամավորներ տվեցին, չկարողացավ էլ պատասխանի, բայց հարցս եմ ուզում բարձրացնել։ Աշուտ խնդրում եմ, թող դիահերձարան լիցենզավորելու կարգը փոխեն պարտադիր, ինչպես առաջ էր դիահերձարան, եթե դու ուզում ես լիցենզիա ստանալ, պետք է պարտադիր ունենալ երկու դիասրահ, մեկը ինֆեկցիոն դիահերձումների, մեկը սովորական դիահերձումների համար։ Այսօր չկա այդ պահանջը։ Ինչ որ այսօր չկա, կոպիտ եթե ասեմ, եթե 10 քառակուսի տարածք ունեք, կարող եք սալիկապատել եւ դիահերձարան բացել, բավական եկամտաբեր բիզնես է, ասեմ ձեզ իմանալ։ Այսօր այսինքն հեշտ է այդ կարգը լիցենզիան ստանալը։ Նախկին նախարարի ժամանակ դա հեշտացվեց։ Հիմա եւ նախարարներ այդ ես որ մամուլում հոդված հրատարակեցի, դրանից հետո եւ լսեցի, որ նախարարն ասեց, մենք հիմա պետքա նոր ինֆեկցիոն դիահերձարան սարքենք։ Հիմա հարց եմ ուզում տամ նախարարին, պարոն նախարար, այդքան շատ գումար ունեք, որ ուզում եք մի հատ նոր ինֆեկցիոն դիահերձարան սարքեք։ Դա դժվար բան չկա, եթե մի ժամանակ դատաբժշկական բյուրոյում ինֆեկցիոն դիահերձարան էլ կար եւ ինֆեկցիոն դիահերձարան այսպես կոչված մինչ գիտություն պետք չի անել դրա համար։ Ընդամենը պետք է դիասեղանի տակ, որտեղ դիակը հերձվում է, 200 լիտրանոց աման պետք է լինի, որ ինֆեկցիոն դիակը դիահերձելուց այդ իր ջուրն, արյունն չգնա կոյուղի միանգամից։ Պետք է լցվի այդ 200 լիտրանոց ամանի մեջ, ու 200 մի դրեք, 300 դրեք, օրինակի համար եմ ասում, այսինքն ջուրը չպետք է կոյուղի գնա։ Դիահերձումից հետո տվյալ ամանը, տվյալ այդ հեղուկը, որ մեջը կա, քլորով դեզինֆեկցվում է եւ դրանից հետո լցեք արդեն կոյուղի, վերջ։ Հիմա ուզում եմ փոխնախարարին հարց տալ։ Եթե դուք այդքան վախենում եք, որ բժիշկը, պատանատը կամ սանիտարը, որ ասենք կորոնավիրուսով հիվանդացած մահացած, հա, դիակը դիահերձելուց կվարակվի, կհիվանդանա։ Հիմա հարց, ասենք տանն է մահացել, տվյալ անձը տանն է մահացել, ինքը կլինիկորեն
չի իր մոտ չի նշվել ասիմպտոմ Ես ես դա էի ասում, որ չհաստատված դեպք է։ Ասիմպտոմ չհաստատված, ասենք, տեստել չեն դրել, բայց մարդը վիրուսակիր է եղել, կորոնավիրուսով վիրուսակիր է եղել։ Տանը մահացել է։ Հիմա այդ դիակը վերցրեցին տանը սովորական դիահերձարան։ Եվ հերձեցին եւ Եվ այդտեղի բժիշկներ սանիտարը չեն իմանում ինքը կորոնավիրուս ուներ թե չուներ։ Այսօր վատն է, որ դիակը բերեցին, սանիտարները բերեցին դիահերձարան։ Իրանցից ոչ մեկ չի հարցում հարազատից, ինչից ինչ գանգատներ ուներ, հիվանդ էր, հիվանդ չէր։ Բերեցին, գիշերը թողեցին, առավոտը բժիշկը եկավ, պասպորտով գրանցեց, դիակը հերձեց, всё տվեցին, վերջ, ոչ մի բան։ Այդ խնդիրը այսօր բարձի թողի վիճակում է։ Հիմա տվյալ այդ դիակը այդ սանիտարն ու բժիշկը հերձեցին։ Չեղավ որ հիվանդացան։ Կամ ինչի մենակ կորոնավիրուս։ Մենք սովորական այսօր այդ 10 քառակուսի մետրանոց դիահերձարաններում բերում ենք հեպատիտով դիակներ, բայց չեք վախենում որ կվարակվեն։ Այդ դեպքում էլ դիակից կարող է փոխանցվել։ Բավոց, տուբերկուլոզով դիակներ, բայց չեք վախենում որ ուրեմն սա մորգերը փակեք։ Եվ իհարկե, եթե դուք ուզում եք ինֆեկցիոնը տենց այդ սեղանից բացի, եթե հագուստը չունեք, առաջ օրինակ մորգերում կար ինֆեկցիոն մորգում նաև հագուստը կար կոշիկներով, մասկաներով, բանով եւ սանիտարը եւ եթե չունեք, այդ խնդիրն էլ է շատ հեշտ լուծել, պարոն նախարար, դիմում եք MÇS-ի նախարարի, արտակարգ իրավիճակների նախարարին, իրանք լիքը ունեն այդ հագուստից։ Իրանցից երկու հագուստ խնդրեք, մի հատը բժշկի համար, մի հատը սանիտարը։ Մեր դիակները լավ է որ էլ այդքան շատ չեն, ու Աստված չանի որ շատանան, բայց դատաբժշկականում դիահերձարանում, եթե առայժմ դեռ հիմա կա այդ երկրորդ սրահը, եթե չկա, ուրիշ մորգում կարելի է, օրինակ Միքայելյանի վիրաբուժության ինստիտուտում երկու դիասրահ կար, այնտեղ կարելի է մեկը, այսինքն փող կարելի է չծախսել։ Արդեն եղածը կարելի է օգտագործել։ Ուղղակի արդեն եղածը կարելի է օգտագործել եւ այս դիակները որ կան, կարելի է հերձել, որ հասկանալ ինչով է ախտահանում այդ վիրուսը։ Որտեվ մարտիկան հիմա Ամերիկայի որոշ նահանգներում են հերձում, մեկ է Իտալիայում են օրինակ մի քանի դիակներ հերձել, մարտիկ հերձում են նաև գիտություններ կարելի է զարգացնել, ինչ է։ Ասացիք Ամերիկա, ասացիք Իտալիա, այդ երկրներից գալիս են ընդ որում գիտական շրջանակներից, բժշկական հանրույթից կարծիքներ, որ օրինակ Իտալիայում մահացության թիվը մոտավորապես այնքան է, ինչքան անցած տարի, եւ մահացության տոկոս չի փոխվել, այսինքն այդ տասնյակ հազարավոր դեպքերը մոտավորապես նույն թվով կային նաև անցած տարի։ Միացյալ Նահանգներից գալիս են ազդակներ, որ որոշ բժշկական կենտրոններում բժիշկները, դիահերձողները առաջարկում են մահացածի բարեկամներին փող գրելով մահվան պատճառ իբրև կորոնավիրուս։ Մեկ այդպիսի ահազանգ կա նաև հայաստանյան շրջանակներից։ Դուք հնարավոր համարում եք նման բան, պարոն Աղաբեկյան, երբ կարող է ենթադրենք մեծացվել կորոնավիրուսով մահացության ցուցանիշ արհեստականորեն։ Ես էլի եմ նման բան լսել, բայց կարծում դա ուղղակի ապուշություն է։ Չի կարող նման բան լինել։ Դա առնվազն ինչ-որ տգետ մի հիմար պետք է լինի, որ նման իմաստը որն է, լավ ինչի համար ես ուզում որ գրեն կորոնավիրուս։ Իմաստը ո՞րն է։ Այդպիսի դավադրության տեսություններ կան, դուք հրաշալի գիտեք։ Ես չեմ հավատում նման։ Ես էլ չեմ հավատում։ Ես ընդհանրապես ուզում եմ հասկանալ, կարող է դրան որևէ գիտական հիմնավորում լինել, թե ոչ։ Չէ, դա ուղղակի փողոցային ինչ-որ բամբասանքներ խոսակցություն են, դրանց լուրջ չեմ ընդունում։ Հիմարություն է դա ուղղակի։ Հիմա Հայաստանում առաջնահերթ քայլը որ պետք է արվի այս փուլում։ Անկամ այսօր առողջապահության նախարարը քանի որ մեզ մոտ քանակը դեռ ավելանում է եւ դեռ ինչպես ասվեց եւ ես համաձայն եմ անկառավարելի է դեռ մենք ասենք ոնց որ գնացքը գնում է մենք ուշացել ենք այդ գնացքը նստելուց այն ամենասկզբում չենք արել ինչ որ պետք է անենք հիմա մենք վազում ենք ուզում ենք գնացքի հետևից հասնենք եւ կարողանանք նստենք Հասկանում եք, բայց հələ մեզ մոտ չի ստացվում դա։
Բայց անգամ այսօր առողջապահության նախարարը եւ հա պետք է հավաքի նույն մասնագետներին, որ ասեցի ես, հա, մենք հրաշալի մասնագետներ ունենք մեր ամբիոններում։ Այդ մասնագետներին պետք է հավաքի նախկին նախարարներին որպես առողջապահության կազմակերպ, որպես փորձառու մասնագետներ։ Ինչի պակաս այսօր մեր իշխանությունն ունի, թող հավաքեն, նստեն կլոր սեղանի շուրջ եւ որոշեն եւ անգամ որ ուզում են հիմա այդ բանը հանեն, հա, այդ կարանտինը ուզում են որ հանեն, նաև էդ էլ պետքա քննարկեն։ Դա բժիշկները, մասնագետները պետքա ասեն, էլի, կարելի է հանել, չի կարելի հանել, եթե կարելի է, ինչ ձևի է պետք հանել։ Ոչ թե ոչ բժիշկը նստի ու ասի հանում ենք կամ չենք հանում։ Բժիշկները ասում են չի կարելի հանել, տնտեսական բլոկը, էկոնոմիկայի նախարարը, վարչապետը ասում են, այսպես չի լինի։ Մարդիկ սկսում են արդեն նույն բժիշկների հետ համատեղ ես դա եմ ասում։ Որոշեն, եթե հանում ենք, որ բաներն ենք հանում, ոլորտներն ենք հանում, որը չենք հանում, եթե հանում ենք, ինչ ձևի պետք է այդ մարդիկ գնան աշխատանքի։ Տրանսպորտը սկսելու է աշխատի, չի սկսելու աշխատի։ Դեռ ոչ, առաջիկա 2 շաբաթ տրանսպորտը չի աշխատի։ Դե եթե հանում են այդ ժամանակ, ասենք ձեր հիմնարկը երրորդ մասում է, ձեր աշխատակիցը մասիվում է ապրում։ Տրանսպորտ էլ չկա, ձեր այդ աշխատակից այդ խեղճ աշխատողը ո՞նց ամեն օր գնալու գա։ Դուք ապահովել եք տրանսպորտով։ Ոչ իհարկե։ Ոչ մի հիմնարկ չի ապահովում։ Բա ո՞նց է այդ աշխատողը, այսինքն ձեր տված աշխատավարձը ինքը պետքա տրանսպորտի տաքսի վրա ծախսի, որ գնա գա։ Դա այդ բոլոր հարցերը պետք է սա մեր կառավարությունը ուսումնասիրի։ Բայց մինչև այդ առողջապահության նախարարը գլխավոր մեղը առողջապահությունն է։ Առողջապահության նախարարը պետք է այդ սաղ ինքը սաղ գրի, որ ինչ կարելի է, ինչ չի կարելի, մասնագետներից հարցնի։ Հիմնական խնդիրը այսօր համաշխարհային առողջապահական համակարգի, առողջապահության համաշխարհային կազմակերպության խոշոր երկրների, ասենք Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Գերմանիայի, ինչը պետք է լինի։ Պետք է լինի սիմպտոմատիկ տեղամիջոց գտնելը, որ այդ ախտանշանային բուժում իրականացնեն։ Օրինակ Ռուսաստանում մալարիայի դեմ տեղամիջոցներով են բուժում։ Թե հնարավորինս արագ պատվաստանյութ հայտնաբերելը։ Մենք որ ուղղությամբ պետք է կենտրոնացնենք մեր ուժերը, որ շատ արագ դուրս գանք այս ցիկլից։ Կարծում եմ պատվաստանյութ պետք է շուտ գտնելը, բայց դրա հետ մեկտեղ պետք չի ժողովրդին սարսափի մեջ պահելը։ Ինչպես նաև դուք նշեցիք, Իտալիայում, հա, մահացությունները նախկինի հետ համեմատած չի տարբերվում թիվը չի տարբերվում։ Ես էլ որ ասեցի Երևանում այն ժամանակվա առումով, այն ժամանակ մի 7 տարի առաջ միջինացված օրական 25 հոգի մարդ էր մահանում, այսինքն մի տենց պետք չէ էլի ժողովրդին վախեցնել։ Եվ ես մի հոդված կարդացի ռուսական մամուլում էր Վեսնիկ Զաշ։ Ուրեմն սեպտեմբերին 2003 թվականի 2003 թվական 17 տարի առաջ սեպտեմբեր ամսվա կորոնավիրուս паднял голову ու հետո նշում է, բայց որ ոչ մի ժողովրդի մեջ ոչ մի ինչ որ աժիոտաժ, մաժիոտաժ չի եղել, կորոնավիրուսը ուրեմն 17 տարի առաջ էլ ինչ որ Դա ուրիշ տիպի կորոնավիրուս էր, մուտացվում է, չէ՞։ Սա անհայտ է, այս հարուցիչ անհայտ է մարդկությանը։ Ну, Այս մեկը միգուցե պակաս վտանգավոր է եղել կամ կանդագյոս չի եղել։ Գիտեք, քանի որ չգիտես սա ինչ է, չես կարող ասես, էլի սա է ավելի պակաս, թե սա ավելի պակաս չի։ Քանի որ չգիտես, գիտեք ավելի շատ ոնց որ եւ իշխանությունները բոլոր երկրների եւ մամուլը ժողովրդի մեջ խոճապ են առաջացնում, հասկանում եք, սխալ ինֆորմացիաներ են, որ մասնագետ չի սխալ ինֆորմացիա է տալիս, չէ, եւ ժողովուրդը իրան լսում է։
Դրա համար կառավարության կողմից կարծում եմ, որ պետք է նաև այս մամուլն էլ վերահսկվել եւ անգամ մամուլ օրինակ դուք մյուսները, երբ որ հյուր հրավիրեին, պետքա նման հարցը պետքա մասնագետին տաս։ Որ ասում եք խոճապ, պարոն Աղաբեկյան, ես լրիվ հակառակն եմ տեսնում անկեղծ ասած։ Ես ապահովության, թեթևության, թուլության զգացում եմ տեսնում։ Երբ մարդիկ ոչ միայն խոճապի մատնված չեն, լավ է որ խոճապի մատնված չեն, պետք չէ որևէ դեպքում խոճապի մատնվել, այլ արհամարում են այս վտանգը։ Համարում են, որ իրենց որևէ դեպքում այդ վտանգը չի սպառնա։ Անտեսում են անվտանգության տարրական նորմերը։ Չէ, ասի, ուղղակի այս 2 ամսվա մեջ արդեն սովորել են։ Բա ամեն ինչ մարդը սովորում, մարդը սովորել են, բայց նաև ինչ որտեղ դրական բաներ կարելի է նկատել, էլի, օրինակ սկսել ենք լվացվել։ Այո, ցանկացած պահին նոր տանից դուրս եկար, պատժեստում խոսեցիր, մտար ներս, գնացիր լվացվեցիր։ Արդեն ոնց որ ավտոմատացված անգամ երեխաների մեջ։ Դա շատ լավ է։ Դուրսը բարևելուց, օրինակ առաջ իրար որ փաթաթվում էին, իրար լիզում, դա արդեն չկա։ Հույս ունենամ, որ հետագայում վերականգնվի, դուք կարծում եք մեր այդ ազգային ավանդույթից մենք այդքան հեշտ կհրաժարվենք, շատ դժվար է։ Չէ, ասենք որոշ ավանդույթներից պետք չէ հրաժարվել, բայց որ բարևել իրար ու իրար լպստել, դա մի քիչ այն չէ, էլի։ Ասես թքոթքն իրար հետ Չէ, բայց որոշ բաներ կա, որ եւ այդ դիսցիպլինան սանիտարական, որ մարդիկ պահեն, դա վատ չի։ Այսինքն ամեն վատից պետքա լավն էլ քաղես, էլի։ Այո, բայց այդ կոլեկտիվ կարգապահությունը մեզ բնորոշ չէ, եկեք ընդունենք։ Հայրին այո, բնորոշ չէ եւ ինչքան էլ որ Պարետը ուզենա, որ մեր քաղաքացին իրան պահի, չի լինի, դա մոռացեք։ Դա երևի ժողովրդի մի 30%-ը հենց իրան պարկեշ ձևի, սա տանից դուրս չի գա, կամ գա ծայրեր դեպքում, չի շփվի մեկից ավել, բայց դրա հետ մեկտեղ կուզենամ եւ կառավարությանն էլ հարց տամ։ Բա դուք որ կառավարության նիստին նստում եք, իրարից 2 մետրի վրա բան եք պահում, տարածություն։ Նույնը խորհրդարանը, նույնը 1000-ամյա Հետո ասել եմ դրան, հետո ասել եմ խորհրդ 2 մետրի վրա տարածություն եք պահում, բա առաջինը դուք պետք է անեք ժողովրդին, որ օրինակ ծառայեք։ Ազգային ժողովում падգամավորները իրար հետ 2 մետրի վրա են տարածություն պահում։ Ոչ իհարկե։ Իհարկե ոչ։ Դրա համար Ցոլակյանը հիվանդացավ, կարծեմ, թե ուղակի Չէ, դեռ հիվանդ նախարար չունենք Փարքաստու։ Հա, բայց Ռուսաստանում վարչապետը մահացավ եւ մի հատ էլ նախարար ասում հիվանդացավ։ Մի հատ էլ նախարար հիվանդացավ, այո։ Աստված հեռու պահի, բայց եթե կառավարությունը իր քաղաքացիուն պարտադրում է, որ ինքը սանիտարական նորմերը պահի եւ կարանտինի պահանջներին ենթարկվի, ինքը պետք է օրինակ ծառայի։ Դուք էլ արեք։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ ձեր բարձրաբանումների համար։ Ես էլ եմ շատ շնորհակալ հրավերքի համար, շատ ավելի բաների մասին կուզենայի խոսել, բայց հաջորդ անգամ անցնենք այս համավարակը եւ կզրուցենք ավելի հանգիստ պայմաններում։ Շնորհակալ եմ։ Շարունակում էր օրախնդիր մնալ կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարը, զրուցում էի բժշկագիտության դոկտոր պրոֆեսոր Գարիկ Աղաբեկյանի հետ։ Հաջողություն։